ես իմ խաղաղարարի սպարապետն եմ, ես իրենց կառավարում եմ, իմ մտքերն են ամեն ինչ, շատ հետաքրքիր խաղ է, այնտեղ կարելի է տարբեր հնարքներ մտածել, օրինակ ինչ որ խաղաղար տալ եւ մատ հայտարարել արքային, հիմնականում այդպես եմ հաղթում։ Սոֆիան Եվրոպայի մինչև 8 տարեկան աղջիկների կայծակնային շախմատի չեմպիոնն է։ Երբ որ դիմացինս ունի առավելություն ու ես ունեմ շատ վատ դիրք, պետք է այդ դիրքից դուրս գամ, դա է դժվար լինում։ Առաջնությունը Պրահայում էր 3 ամիս առաջ։ Եվրոպայի լավագույն փոքրիկ շախմատիստուհին մի մեծ գավաթով վերադարձավ։ Եվրոպայի առաջնությունում կլասիկ շախմատում կիսել եմ 2-րդից 4-րդ հորիզոնականները, լրացուցիչ ցուցանիշներով գրավել եմ 4-րդ հորիզոնականը։ Եվ սա վերցրել եմ նույնպես Եվրոպայի առաջնությունում բլից շախմատում առաջին հորիզոնականը, դարձել եմ չեմպիոն։ Բլիցը երկու կողմին տրվում է 3 ժոպե, ամեն քայլին, երբ որ մենք ժամանակ սխում ենք, ավելանում է 2 վայրկյան։ Այսինքն բլից, որ արագ է ինքը։ Սոֆիան շախմատային 18 պարտիաներից միայն մեկում է պարտվել։ Ռումինուհի Էլիզան էր, որ երկրորդ տեղը գրավեց։ Այս ամսին նրա հետ կմրցի արդեն աշխարհի առաջնության ժամանակ։ Դիրքային խաղացողը, այսինքն իմ նման, այդպես պաշտպանվում է, իսկ հետո հարցակվում է։ Հեշտ է արդեն ուսումնասիրել, թե ոնց է խաղում։ Հետո պատրաստվում ենք դրա դիմաց, ինչպես կարելի է հակախաղ գտնել։ Նոյեմբերին Իտալիայում աշխարհի մինչև 8 տարեկան աղջիկների առաջնությանը Սոֆիա Բաղրամյանը պատրաստվում է օրը մինչև 6 ժամ պարապելով, թվային խաղատախտակ ունի։ Փիղս գալիս եմ ստեղ, որ հարցակվեմ ձիու վրա։ Սիրում է սևերով խաղալ, հատկապես սև ձիով։ Ձին կարա հետաքրքիր քայլեր անի, թագուհու նման բոլոր խաղաքարերներ համարյա կարան գնան, իսկ ձի նման չեն կարա ոչ մի խաղաքար գնա, ամեն ինքը թրջկոտում է, կարա խաղաքարի վրից ծրնի, իսկ ուրիշ խաղաքար չի կարա այդպիսի բան անի։ Թագավորը դե անպաշտպան մի բան է պիտի փոխատեղում անես, ապահով մի անկյունում պահես։ Որ գա դաշտի կենտրոնով սկսի դեսուդեն գնալ, մատ կանեն իրան ուղակի։ Սոֆիան շախմատ խաղում է 4.5 տարեկանից, հայրիկի հեռախոսային հավելվածով է սովորել։ Տնեցիները դա պարզեցին, երբ ավակ քրոջ շախմատի խնդիրը անսպասելի լուծեց։ Հետո արդեն հիմնական մարզիչ Կարեն Գասպարյանը գործի անցավ։ Եվրոպայի իր տարիքային խմբում չեմպիոնությունից առաջ մրցանակային տեղեր է գրավել նաև դասական ու արագ շախմատում։ Հիմա էլ ամենօրյա դասեր ունի մարզիչի հետ աշխարհի առաջնությանն ընդառաջ։ Հայաստանում իր տարիքային աղջիկների խմբում Սոֆիան միակ մարզական առաջին կարգ ունեցող շախմատիստուհին էր։ Հիմա արդեն աղջնակը ռեյտինգային խաղացող է։ Սոֆին կարծում կպայքարի միանշանակ մեդալների համար, առաջի 3 տեղի համար։ Ուղղակի այդ մրցաշարերում շատ այլ գործոններ կա, բացի շախմատային։ Օրինակ, առողջական վատ չլինես, ինչ որտեղ բախտդ բերի վիճակահանությունում, դու կարող ես խաղալ 5-6 հատ շատ ուժեղագույն շախմատիստների հետ, մեկ այլ ուրիշը խաղա 6 հատ շատ թույլ շախմատիստու հետ, եւ վերջում դուք եզրափակիչ մոտենաք իրար հետ, դու արդեն ամբողջովին հոգնած, սպառված։ Շախմատի ակադեմիայում Սոֆիային մարզում է Լևոն Բաբուջյանը, իմ տեսած ամենատաղանդավորներից է, ասում է։ Այս տարիքում հաջողությունները ըստ Բաբուջյանի բնածին հատկությունների շնորհիվ են, հետո գերեվա, ամեն ինչ աշխատասիրությունից է կախված։ Չեմպիոնության համար աշխատում են թե փոքրիկ աղջիկն ու թե նրա ընտանիքը։ Առաջնություններին մասնակցում են սեփական միջոցներով։ Նույնիսկ հիմա, երբ Սոֆիան Եվրոպայի չեմպիոն է դարձել, աշխարհի առաջնության մասնակցության ծախսերը պետությունը չի հոգում։ Ընտանիքի բարեկամները դրամահավաք են նախաձեռնել համացանցում, եւ բազմաթիվ քաղաքացիների այս հարցն է անհանգստացնում։ Շախմատի ֆեդերացիան գումարներ չունի։ Ունի, բայց դրանք մինչև 8 տարեկան աղջիկների համար չեն, ասում է ֆեդերացիայի փոխնախագահը։ 8 տարեկան դա մի քիչ փոքր տարիք է, եւ այդտեղ շատ անգամ խնդիրներ են լինում տարբեր տեսակի։ Եվ ես լինում է պահը, որ մրցաշարում սկսում է երեխան լացել եւ մայրիկ է ուզում, կամ ծնող է ուզում, կամ ինչ-որ հարազատ եւ այլն, կամ իր մարզիչին է ուզում։ Դրա համար, որպեսզի 8 տարեկան երեխան գնա, ապա պետք է իր հետ ուղարկեն և իր մարզիչին, շատ ցանկալի է, որ լինի ծնողը, որպեսզի երբևիցե խնդիրներ չլինի, իսկ դա հավելյալ ծախսեր են, որը որ նախատեսված չի ֆեդերացիայում։ Դե պետք է գրավես, չէ՞, կենտրոնը։
Ֆեդերացիան ֆինանսավորում է 10-ից 18 տարեկան բոլոր չեմպիոնների մասնակցությունն աշխարհի Եվրոպայի առաջնություններին։ Նրանց հետ նաև ֆեդերացիայի մարզիչներն են մեկնում, բացատրում է Սմբատ Լպուտյանը։ 8 տարեկանն էլ 10-ը դառնա, կֆինանսավորեն, կգնա։ 8 տարեկան, հա, մսա երեխայի համար, որը որտեղ նորմալ է շախմատ, այդ պատկան չի կարևորում։ Ֆեդերացիայի փոխնախագահը հուսադրող խոսքեր ունի ընտանիքի համար։ Նոր սկսում ես շախմատ սովորել եւ այլն, դեր կյանքը ամբողջությամբ աճում է եւ այդ մի մրցաշարը չի որոշվում։ Լավ լուրն այն է, որ Իտալիայում հյուրանոցում մնալու գումարը կվճարի շախմատի միջազգային ֆեդերացիան, ՖԻԴԵ-ն, Ավիատոմս, Վիզայի ու ծնողներից մեկի կեցության ծախսերը, ընտանիքն ու Սոֆիային մեծ ակնկալիքով Իտալիա ճանապարհող քաղաքացիներն են հոգում։ Առաջինը եղել է Վիլհեյմստայնիցը, երկրորդը Էմանուել Լասկերը, երրորդը Խոսերաու Կապաբլանկա, 4-րդը Ալեքսանդր Ալյոխինը։ Պարապմունքներից ազատ ժամերին Սոֆիան աշխարհի չեմպիոնների կենսագրություններն ու իր սիրելի պարտիաներն է հավաքում բլոկնոտում։ Աղջնակի առօրյայում շախմատից հեռու միայն Բակի կատուն է։ Նրա հետ Սոֆիան ամենօրյա շփման մեջ է, առանց մատ հայտարարելու վճռականության։ Ապրեմ պայյուն։ Արի, դարի, արի, դարի։ Ապրեմ։